Բարև ձեզ, բարեկամներ։ Կրկին ուղիղ եթերում բաց օրը ծրագիրն է եւ ուզում եմ հաճույքով ողջունել մեր բոլոր հեռուստադիտողներին։ Հավանաբար նկատել եք, որ ամեն անգամ մենք տաղավար ենք հրավիրում մարդկանց, որոնք ներկայացնում են տարբեր ոլորտները։ Այսօրվա հյուրը ավելի ստույգ Սակո Մկրտչյանը մի անձնավորություն է, ով որպես գիտնական, այդպես ասենք, ճարտարագետ, առաջին անգամ է հյուրընկալվում մեր տաղավարում։ Այդպես է, չէ՞։ Այո։ Ինչև այդ ունեցել ենք տար։ Այո։ Եվ պարոն Մկրտչյան, ես մեր հեռուստաօրերին պիտի ասեմ, որ դուք դեռ 31 տարի առաջ 1988 թվականի մարտին մեկնեցիք, չէ՞։ Մեկնեցիք Միացյալ Նահանգներով, նահանգներ ընտանիքով, եւ արդեն 31 տարի այնտեղ բնակվում եք, բայց կապը հայրենիք հետ երբեք չեք կտրել։ Ոչ միայն կապ, այլև հոգեպես մենք հայրենիքում ենք։ Եվ ասեմ նաև, որ պարոն Մկրտչյանը ավարտել է Երևանի պետական համալսարանը, մինք ավելի ինքը կասի ավելի մանրակրկիտ ինչ մասնագիտությամբ, աշխատել է նաև բյուրականի աստղադիտարանում, եւ ամենակարևորը, երբեք չի կտրվել գիտական գործունեությունից։ Մեր հյուրը, սիրելի բարեկամներ, նաև հրաշալի ընտանիքի հայր է։ Պիտի ասեմ, որ նույնպես ես կխնդրեմ, որ ինքը փխրագծերը բացի, որովհետև որդիները աշխատում են, երեխաները աշխատում են այնպիսի ոլորտում, ինչը, հավատացեք, Միացյալ Նահանգներում շատ-շատերի երազանքը կարող էր լինել։ Բացի այն, որ որդին Boeing հանրահռչակ այդ ֆիրմայի առաջատար մասնագետներից, եթե ինչ ավելի մանրակրկիտ, ճարտարագետ ինժիներ է, ճարտարագետ ինժիներ, նա ունի նաև երկու հրաշալի թոռնուիներ, չէ՞։ Այո։ Որոնք սովորում են, մեկը UCL-ի համալսարանում, չէ՞, մյուսը Northridge-ի համալսարանում, եւ մի խոսքով շատ մեծ արժանի, այսպես հերթափոխ է մեծանում։ Այո։ Իսկ ձեր տիկինը Էմմա Հարությունյանը երկար տարիներ աշխատել է Ամերիկայի Ձայն ռադիոկայանում, մեր գործընկերն է։ Այո, եւ միաժամանակ ես ուզում եմ հիշեցում կատարել, որ Էմման եղել է ռադիո աշխատագետ եւ աշխատել է բյուրականի աշխատիտանում 10 տարի։ Ավելին, նա պլաներային սպորտի Հայաստանի չեմպիոն է եղել։ Այո, դա 10-ին առանձին հարց է։ Արդեն իմ գծով ավելի շատ։ Համեցեք։ Հիմա սկսենք այն մասով, թե երեխաները ստույգ ինչ են անում։ Երեխաները հիմնականում Միացյալ Նահանգներում երեխաների դաստիարակությամբ, եթե ընտանիքը չի զբաղվում, ապա պետական հոգացություն չկա երեխաների նկատմամբ։ Երեխան հիմնականում դաստիարակում է ընտանիքում, Միացյալ Նահանգներում։ Իսկ իմ թոռների հայրը, այսինքն Արամը եւ իրեն տիկինը հոգացել են, որպեսզի երեխաները ստանան կրթություն, հաճախեն հայկական դպրոց, հաճախեն հայկական մանկապարտեզ եւ միաժամանակ լավ յուրացնեն անգլերեն լեզուն եւ ընդունվեն միջազգային ստանդարտներով բարձր կարգ ունեցող համալսարաններ, ինչպես UCLA կամ US, ասենք California State University Northridge, որը անվանում է CSUN։ Այո, եւ շատ էսպես պրեստիժնի ռուսի ասած համալսարան։ Այո, UCLA-ը հրճակավոր համալսարան, որտեղ նույնիսկ դասավանդում է մեր Ռիչարդ Հովանիսյանը, պատմավոր։ Ռաֆի Հովանիսյանի հայրը։ Այո, այո, այո։ Հարգարժան իհարկե Ռիչարդ Հովանիսյանը։ Արամի համար հասկացանք, նա ասեցի, որ Boeing այդ IT ֆիրմայում ինչ գործում։ Այո, ուրեմն Արամը ավարտելով CSUN-ը, նախ դպրոցը ավարտեց Գերազանց, հետո ընդունվեց անմիջապես CSUN համալսարանը, ավարտեց որպես ճարտարագետ 4 տարում, նույնպես Գերազանց, հատուկ ինչ որ կոչումներ ստացավ ու անմիջապես անցավ աշխատանքի այն ժամանակվա անունով Hughes Aircraft, բայց ժամանակի ընթացքում Hughes Aircraft-ը գնեց Boeing Company-ն եւ communication system-ների բնագարում նա սկսեց աշխատել որպես ճարտարագետ ինժիներ։ Սովորաբար
Բաչալարը ստանալուց հետո պետք է վճարովի գնաս մագիստրատուրա, բայց Արամեին USC ուղարկեցին առանց վարձատրման եւ նա ավարտեց USC-ին որպես ճարտարագետ, մաստեր արեց այնտեղ եւ այսինքն մագիստրոս եւ անցավ անմիջապես աշխատանքի հենց արդեն Boeing-ում։ Boeing-ում աշխատելուց հետո նա միաժամանակ սկսեց անել իրեն մեկ ուրիշ մագիստրատուրան, էլի Սիսանում որպես բիզնես ադմինիստրեշնի ղեկավար։ Դրանց հետո անմիջապես անցավ աշխատանքի եւ միջև առ այսօր նա աշխատում է Boeing-ում որպես բիզնես ադմինիստրեյտոր, այսինքն կարգավորում է, կարգաբերում է որոշակի ուղությունների աշխատանքները communication system-ների վրա։ Այսինքն հաղորդակցման համակարգերի ինժիներ, տեխնոլոգիա։ Դե ասեցի, որ ձեր թորներն էլ շատ էսպես հեղինակավոր բուհերում են սովորում, այո, ինչը վկայում է, որ նրանց շատ մեծ ապագա է սպասում, այո, եւ գերազանց են սովորում։ Դա երևի Մկրտչյանների ընտանիքում ավանդույթ է։ Գիտեք, մեր ընտանիքը ավանդական ընտանիք է, մենք 7 եղբայր, 2 քույր ենք։ Մեր եղբայրներից 5-ը ավարտել են Երևանի պետական համալսարանը, եղբայրներից 2-ը աշխատել են հաշիշ մեքենաների ինստիտուտում, մեկը հաշիշ մեքենաների, այսպես ասած, գլուխգործոց հրազդան մեքենաների բնագարում, մարշրուտ համակարգի հեղինակն է, որը ցուցադրվել է Վեդենխայում եւ ստացվել է արծաթե մեդալ դրա համար, Անդրանիկ Մկրտչյան, մյուս եղբայրը աշխատել է Նայրի ունեմ մեքենաների վրա, որի ղեկավարությամբ Հրաչյա Հովսեփյանի, որի նարի մեքենաների գլխավոր կոնստրուկտորն է եւ հիմա ապրում է Միացյալ Նահանգներում, Վահեն նույնպես հիմա ապրում է Միացյալ Նահանգներում եւ զբաղվում է ուսուցչությամբ։ Պարոն Մկրտչյան, ինձ հետաքրքիր է, թե մեր նախկին գործընկերը Տիկինեման ինչով է այսօր զբաղված։ Օ, Տիկինեման, ուրեմն ռադիոասացությունը այսպես վերջացնելուց հետո Արամի հետ, երբ որ լրացա Արամի 7 տարեկանը, նա իջավ Երևան եւ սկսեց աշխատել Պոլիտեխնիկական ինստիտուտում, ասենք ճարտարագիտական հիմա համալսարանում որպես լաբորատորիայի աշխատող, հետո ասիստենտ։ Իսկ երբ որ 88 թվականին մենք փոխադրվեցինք Միացյալ Նահանգներ, որոշ ժամանակ նա ուսուցանում էր քոլեջում եւ այնուհետեւ իրեն ընդունեցին Voice of America որպես հաղորդավար։ Այո։ Եվ դրանից հետո, այո, նա շուրջ 7-8 տարի աշխատեց Voice of America-ում, հետո մեր տղայի պահանջով մենք երկուսս էլ հետ վերադարձանք Լոս Անջելես, որպեսզի իրեն զավակներին դերություն անենք, որպեսզի նա կարողանա ազատ իրեն master degree-ներ անել։ Այսինքն Արամը նրան կտրեց։ Այո, ոչ մի հաղորդավարի մասնակցություն։ Ոչ նրան, այլևից։ Չէ, այո։ Դե, եթե Տիկինեման մեզ տեսնում է, մենք նրան ողջունում ենք, որովհետև նա մեր գործընկերն է, ես շատ ուրախ եմ իր համար, որ այդպիսի հրաշալի զավակներ ունի, թուրները հատկապես ձեր ապագան են, մեր բոլորի է, որովհետև մեր ժողովուրդ։ Եվ ամենակարևորը, դուք երբեք չեք կտրել կապը Հայաստանի հետ։ Ես գիտեմ, որ բարեգործական ակցիաներ էլ եք իրականացրել։ Ես ճիշտն ասած, երկար ժամանակ չի համարձակվում հետ վերադառնալ, որտեվ այն միջավայրը, որտեղ ես աշխատում էի, շատ անկալելի պատճառներով գտնվում էր ռազմահետախուզական լաբորատորիայի սահմաններում եւ ճիշտ ասած դա փակ գործ էր, փոստային այսպես արկ էր, այո, փոստարկ էր, որը կարգավորում էր Լենինգրադից, փոստային արկի համարը չի մասի, բայց ղեկավարը Ժուրա Մարկարյանն էր Լենինգրադից, համարը միացուկ, չնայած վաղուց չկա այդ արկը, այո, իսկ ճիշտ բացատրությունը նա է, որ երբ որ դու դուրս է գալիս այդպիսի աշխատանքից, պարտավոր եք 5 տարի լրել այդ մասին եւ ոչ ոքի ոչինչ չասել։ 83 թվականից 88-ը թիվը ես բացարձակորեն լրել եմ, բայց աշխատել եմ Երևանի տարբեր հաստատություններում որպես ինժիներ կարգաբերող, եղել եմ Երևանի բոլոր գործարաններում անխտիր, բոլոր կարի աբիդինիներում անխտիր, եղել եմ Գաջի գործարանի կարի միավորումում, կարծեմ Փայլակ Հարապետյանի մոտ, եղել եմ Մկրտչյանի մոտ, այդ արդեն Աչափնյակի չէ, կարծեմ Սովետաշին, թե Աչափնյակի, մի խոսքով կարգավորել եմ
Զինգեր ֆիրմայի գերմանական մեքենաներ, Թաջիմա ֆիրմայի ճապոնական մեքենաներ։ Իդեպ դուք երբ դեռ ուսանող էիք, աշխատում էիք, չէ՞, աստղադիտարանի հետ կապված որոշ լաբորատորիաներ։ Ես բացառության կարգով ասեմ, որ որպես ուսանող 4-րդ կուրս, այսինքն 5-րդ կուրսի վերջին սեմեստրը ինձ ընդունեցին Բյուրականի աստղադիտարանը որպես կրտսեր գիտ աշխատակից, եւ ես այնտեղ կարգավորում էի, կարգաբերում էի բարձրաճախային ուժեղացիչները, ցածր մեծ զգանչությամբ, ցածր այսպես ասած աղմուկներով ռադիոմետրեր պատրաստելու բնագավառում, եւ հենց այդպես այդ բնագավառում էլ պաշտպանեցի իմ դիպլոմը։ Այո, դե Վիկտոր Համբարձումյանի հետ, մեր աշխարհահռչակ գիտնականի հետ բախտ եք ունեցել շփվելու Երևան։ Շուրջ 17 տարի ես աշխատել եմ Բյուրականի աստղադիտարանում, որից 7 տարին ես զբաղացրել եմ ռադիոաստղադիտական բաժանմունքի կրտսեր գիտաշխատողի պաշտոնը, հետո որպես ճարտարագետ մասնակցել եմ կոնտինենտ թեմայի ծրագրին, որի նպատակն է եղել լուծել ռադիոաղբյուրների գետանության հարցերը, և դրա հակադարձ խնդիրը գեոդեզիական խնդիրը, որը համարվում է փակ գաղտնի, այսինքն օգտագործելով կետային աղբյուրները ճշգրտել գեոդեզիական կոորդինատները։ Մենք ճշգրտել ենք Բյուրականի աստղադիտարանի կոորդինատները, Սեմեյզի Ալուպկայի անտենայի կոորդինատները, Սերբուխովոյի 22 մետրանոց Մոսկվայի տակ անտենայի կոորդինատները, Գոլդստոունի ուրեմն Միացյալ Նահանգների կոորդինատները, և դուք իհարկե հասկանում եք, որ այդպիսի գեոդեզիական խնդիրներ լուծող մարդիկ, որոնք կարողանում են աշխարհի ցանկացած կետում մեծ ճշգրտությամբ տալ կոորդինատները, ինչ են նշանակում, ես չեմ բացում այդ ձեզ համար այդ գաղտնիքը։ Շատ գաղտնապահ եք, պարոն Մկրտչյան։ Չէ, պարտավոր ենք, մենք պարտավոր ենք պահպանելու այդ գաղտնիքը, և դա միջազգային օրենքներ է միջալուս պահանջում են։ Դուք ժամանակին երևի դրա համար ստորագրել եք իջուտեղ։ Այո, Բյուրականի աստղադիտանի փակ բաժնում ես ստորագրություն եմ տվել Անահիտ Շարխատունուն, որը փակ բաժնի ղեկավարն էր այդ ժամանակ, և փոխարինում էր Լեոնիդ Տեր-Հովհաննիսյանին, որ ես 5 տարի ոչ մի գաղտնիք չեմ բացի որևիցե տեղ։ 5 տարի չէ, 30 տարուց ավելի չեք բացում։ Չէ, չէ, արդեն 88 թվականին, երբ որ ամեն ինչը ես կարող էի արտահայտել, ես դիմեցի, որպեսզի մեկնեմ Միացյալ Նահանգներ, ինձ Օվիրից հնարավորություն տվեցին մեկնել Միացյալ Նահանգներ, դրանից հետո արդեն մնացածը գաղտնիք չի։ Պարզ է։ Դե հետո Միացյալ Նահանգներից երբ վերադարձաք առաջին անգամ Հայաստան։ Առաջին անգամ չեմ հիշում, երբ վերադարձա, բայց վերադարձա շատ մեծ նպատակներով։ Ինչու, որովհետև ես ուզում էի տեսնել, թե ինչպես է իմ թողած Բյուրականը և ինչ եմ գտնելու ես։ Եվ դրությունը անհուսալի էր ինձ համար, որովհետև տեսա այն անտենաները, որոնք մենք օգտագործել ենք գեոդեզիական նպատակներով, կտրտված էին բարեսփունի իմաստով։ Շարքից դուրս էին։ Ոչ թե կտրտել էին, պղինձը վաճառել էին, ամեն ինչը վաճառել էին, հաշիշ մեքենաները վաճառել էին։ Թվականին էր դա։ Օֆ, դա մոտավորապես սրանից 12 տարի առաջ։ Ահա, այդեն թալանը կար իհարկե այժմ։ 12 տարի, և պարզապես ապշած նայում է, թե ինչպես կարելի է ստեղծագործած ինտերֆերոմետրը, որ տարիներով չարչարվել, պատրաստել էին, ուժեղացուցիչներ էին դրել վրան, զգայուն էին դարձրել, շուրջ 1500 քառակուսի մետր էֆեկտիվ մակերես էինք ստացել, մտել էին միջազգային համագործակցության և Հնդկաստանի հետ, և Ռուսաստանի հետ, և Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, այդ անտենաները կտրտված, թափված էին ցած, իսկ պղինձը վաճառված էր։ Իսկ հաշիշ մեքենաների բնագարում գործարար պարոնները եկել էին, 2-3 լապթոփով գնել էին այդ հաշիշ մեքենաները, և շատ հանգիստ կորզել էին նրա մեջ գտնվող ոցին և արծաթը, որը տասնապատիկ ավելին արժեր, քան այդ լապթոփերը, որոնք տվել էին աստղադիտարանը։ Ես այդ տեսնելով հանդես ես մտածեցի, որ արդյոք այն գործը, որը Վիկտոր Համազասվիչը սկսել էր, արդյոք այն հետախուզական լաբորատորիան գոյություն ունի, թե ոչ։ Բանից պարզվեց, որ ոչ, ամբողջ թալանված էր, ոչ թալանված չէր,
կոնսերվացված էր, փակված էր, կնքված էր եւ ոչ ոք իրավունք չուներ մուտք գործելու լաբորատորիայի։ Այնտեղ պղինձ ոսկի չկար։ Չէ, այնտեղ կար, ունեմը այսպես անվանած վաու, որը կոչվում է Վիսակատոշնի աստանամիջի ստանովկա։ Եվ 6 է, որը նշանակում է վաու 6 լաբորատորիան, հենց գիտահետազոտական լաբորատորիան է։ 6-ում կանգնած էին ես 10-30 մեքենան, համար 24-ը, որը Լենինյան մրցանակի արժանացրեց այն ժամանակվա գլխավոր կոնստրուկտոր Քուչուկյան Արմանին։ Այո։ Եվ այնտեղ կանգնած էր ես 10-40-ը, որը բերել էին ԳԴՌ-ից այն ժամանակ։ Գերմանիայի դեմոկրատական հանրապետ։ Այո։ Այնտեղ կանգնած էր ես 10-35-ը, որը բերել էին Բելոռուսիայից։ Եվ վերջապես բերված էր ամենաժամանակակից կանալ, այսպես ասած, սարքավորումը, որը հնարավորություն էր տալու ստեղծելու network այն ժամանակ վառումներով, որը լինելու են համարյա առաջինը սովետական միության մեջ։ Դե ձեր բախտը բերել էր, որ այդ ամենի մեջ ոսկե հարցած չկար, թե չէ դա էլ է լապը։ Պատկերացրեք, որ դրանցից մեկի մեջ ես 10-30-ի մեջ կար եւ այդ էլ էին թալանել եւ հատուկ սնուցում ուներ այդ մեքենան։ Նա անմիջապես չպետք է կապվեր ցանցի հետ։ Նա կապվում էր, այսպես ասում էին, ճկուն առանցքով, որը ռեզինից էր, որպեսզի էլեկտրական հոսանքները հաշվիչ մեքենայից դուրս չկան դեպի հոսանքատար հաղորդիչ։ Հակառակ դեպքում դրա գրանցվում են եւ այդ գաղտնիքը բացահայտվում է։ Պատկերացրեք գեներատորը, որը աշխատել էր մեքենայի հետ, կտրել տարել էին եւ մնացած սարքավորումները ուղղակի թալանել էին, ավերակ էր։ Եվ ես զարմացա նրա վրա, որ այդ ամբողջ սարքավորումները սնուցվում էին մեկ տրանսֆորմատորով, բավական հզոր։ Տրանսֆորմատորը, ուրեմն, տարել էին ներքև, որտեղ հիմնական աստղադիտարանի տրանսֆորմատորը փչացած էր եղել, եւ փոխարինել էին դրանով, իսկ նրա փոխարեն ոչինչ չկար։ Փաստորեն ամբողջ ավերակ էր վերածված եւ ես սկսեցի հենց զերոից, այսինքն կարգավորել գոնե այն հարցերը, որ թալանվածը ինչ որ ձևով կոմպենսացնել, իսկ ռազմաստրատեգիական լաբորատորիայի սարքավորումները հաշվառման ենթարկել եւ Ռուսաստանից մարդ հրավիրել վերանորոգելու համար։ Այսինքն դա ձեր առաջին գալուց հետո այդ։ Այո, դա իմ առաջին գալուց հետո, երբ անմիջապես սկսեցի այդ գործը նախաձեռնել եւ բավական գումար հատկացրեցի դրա համար, վերանորոգեցին կարևել կարևմուտք գիծը, աստղադիտանի գլխավոր ինժիներ Բաղյան Լուտվիկին ես նշանակեցի որպես աստղադիտանի աշխատող, ամսավճարը 70,000 դրամ, այն ժամանակվա արժեքապես 150-ից $170, եւ Բայան Լուտվիկը շուրջ 1 տարի զբաղվեց այդ հարցերով բյուրականի կից, որպես այս ինժեներական աշխատող, նա հաճույքով կատարեց բոլոր իմ հանձնարարականները եւ այն ժամանակվա տնորին Հայկ Ավակվիչ Հարությունյանի հետ բավական աշխատանքներ տարան, որպեսզի ռազմաստրատեգիական կանը կամաց-կամաց խելքի գա։ Բայց ցավոք սրտի 1 տարի հետո նույն հանձնարարականով ես մոտեցա, ուրեմն այն ժամանակ արդեն Սերժ Սարգսյանի վարչակազմի մեջ մտնող անվտանգության խորհրդի նախագահ Բաղդասարյանի մոտ։ Մենք այնտեղ ունեինք Ռաֆիկ Մխիթարյան ազգանունով մի ֆիզիկոս անձնավորություն, որը շատ նվիրյալ էր այդ աշխատանքներին, եւ նա ուզում էր այս մեր գործերը բարձրացնի, այսպես ասած, կառավարական մակարդակի, որպեսզի մենք կարողանանք արդեն բարձր մակարդակով վերականգնենք ամեն ինչը։ Ռուսները համամիտ էին դրա հետ, պատրաստ էին մարդիկ գործուղելու, վերականգնելու ռազմաստրատեգիական բազան, որովհետեւ համարժեք, ուրեմն, սարքավորումները ամերիկյան բոլոր աշխարհում հոյակապ աշխատում էին, եւ բազան, եթե վերականգնվեր, կփակեր ճապոնական կղզիներից միջև կանարյան կղզիները ամբողջ սովետական միության կամ նախկին սովետականության տարածքը, եւ Հայաստանը կներ այդ անվտանգության գոտու ամենակարևոր կետում, եւ նա կդառնա ռազմաստրատեգիական իսկապես կարևոր մի բազա, եւ կունենա լինեն աշխատակիցներ, բայց ցավոք սրտի դա չտեղի չունեցավ։ Ուրեմն միջամտեց գործին Բաղդասարյանի մոտ
այն ժամանակվա այն ժամանակվա ուրեմն ակադեմիայի պրեզիդենտ պարոն Մարտիրոսյան Ռադիկը եւ ասեց որ մենք գործ չենք ունենալու ռուսական սարքավորումների հետ, այլ գործ ենք ունենալու 26 մետրանոց կամ մետրանոց դիտակների հետ եւ ես պետք է պարտավորվեի վերականգնել մեր դիտակները ոչ թե ռազմաստրատեգիական կայանը։ Ես ուղղակի մտահակասությունների մեջ չհասկացանք իրանք եւ շուրջ 8 տարի ես հեռացա այդ գործից թողնելով Բախտի Քմաչուկին ռազմաստրատեգիական կայանը։ Դե վիճակն էլ այն եղավ, ինչ եղավ։ Եղավ։ Եվ 8 տարի հետո նորից վերադարձել են պարոն Ղուշյան։ Վերադարձել են ավելի մեծ ձեռնդով, որպեսզի կպչեմ այդ լաբորատորիային եւ կարողանամ ինչ-ինչ չափով վերականգնել, բայց ցավոք սրտի իրադրությունը խիստ փոխվել է։ Ինչու համար, որտեւ այն ժամանակ Ռուսաստանը խիստ շահագրգռված էր կայանը վերականգնելու եւ շահագործելու, իսկ հիմա ուրեմն Ռուսաստանի պրեզիդենտ Պուտինը հայտարարել է այն մարդիկ, ովքեր կզբաղվեն սովետական միության նախկին այդպիսի հետախուզական լաբորատորիաներով համարվում են սպայ, շպիոններ, որոնք գալիս են ինչ-որ բան կատարելու նախկին ռուսական, այսպես ասած, տերիտորիաներում եւ նրանց ոչ մի իրավունք չի տրված այդ բանը կատարելու։ Իմ անձնական կարծիքով Հայաստանը Ռուսաստան չէ եւ կարծում եմ, որ մենք պարտավոր ենք վերականգնելու ռազմաստրատեգիական բազան եւ իմ հաղորդման մեջ ես խնդրում եմ, հուշում եմ բոլորին, որ ես մենակ չեմ արտասահմանում։ Արտասահմանում են գտնում նաեւ աստղադիտարանում աշխատող եւ բավական լուրջ աշխատանքների մեջ գտնող մի շարք մարդիկ։ Բարձր մասնագետներ։ Այո, բարձր մասնագետներ։ Դրանց մեջ գտնվում են Մարկարյան գալակտիկաների հայտնի, այսպես հետազոտող Ջիվան Ստեփանյանը, որը այժմ աշխատում է Մեքսիկայում, դրանց մեջ գտնվում է Անդրեասյան Նորետան, որը աշխատում էր Վիրջինիայի, այսպես աստղադիտանի տնորեն, եւ հիմա էլ ակտիվ աշխատանքի մեջ է։ Դրանց կարգին է նաեւ Հայրապետյան Վլադիմիրը, որը NASA-ի գլխավոր սայնտիստներից մեկն է եւ միշտ օգնում է աստղադիտարանին, եւ իհարկե ես, իմ եղբայրը Մասիս Մկրտչյանը, որը տեսաբան ֆիզիկոս է եւ երկար տարիներ համագործակցել է համալսարանի հետ, այստեղի ուսանողները տարել վերապատրաստել է, ուղարկել է, որպեսզի կան հետ աշխատեն, բայց հավուս սրտի պաշտպանելուց հետո փախերն Ամերիկայում են մնում, չեն գալիս։ Ես կարծում եմ, որ այս ցավալի դեպքերը պետք է օրինակ հանդիսանան, որ հետագայում մարդիկ կարողանան վերապատրաստվելուց հետո հետ վերադառնան եւ մեր հայրենիքը շնասնեն, մեր գիտությունը ծաղկացնեն։ Սա միակ ճանապարհն է, որպեսզի մեր Հայաստանը, մեր գիտությունը ծաղկի, նոր աստիճանի բարգավաճի բարձրանա։ Պարոն Մկրտչյան, աստորեն դրանից հետո արդեն դուք հերթական անգամ որ եկաք, տեսակ նաև չնայած մինչ այդ էլ եղել էիք, Հայաստանը նոր իրավիճակում, Թավշյա հեղափոխությունից հետո տարբերությունը զգում եք։ Պարոն Ղուշյան, ոչ թե զգում ենք, մեր մաշկի վրա զգացինք ամբողջ հեղափոխությունը։ Գիշերները չէինք քնում, անքուն հետևում էինք, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Ես ողջունում եմ Հայաստանի ժողովրդին, իմ հայ ազգին, բոլորին այդպիսի հերոսություն ցուցադրելու համար։ Ես համարում եմ հայ ժողովուրդը իրեն խոսք ասել է ամբողջ աշխարհին եւ հիմա հետ կանգնել այդ ու մտածել, թե ինչ է կատարվել, շատ ուշ է, հիմա պետք է առաջ գնալ եւ նոր հնարավորություններ ստեղծեն մեր երկրի համար, մեր հայրենիքի համար, եւ մենք արտասահմանից պատրաստ ենք օգնելու ամեն ինչով, մենք պատրաստ ենք գալու ծառայելու մեր հայրենիքին, եւ ես այստեղ եմ այդ առաքելությունով, եւ եղել եմ առողջապահության նախարարությունում, եղել եմ քաղաքապետարանում, խոսել եմ շատ մարդկանց հետ, ասել եմ, որ շուրջ 6 ամիս հետո այստեղ է ժամանելու մեր ուրեմն Լոս Անջելեսում Ամերիկա հայ ուրեմն ճարտարագետների միության, Վահագն մշակութային միության նախագահ Գևորգ Մութաֆյանը, որը Ղարաբաղյան պատերազմի ժամանակ միայն 2 ուրեմն
Էպիլեպտիկ սարքավորումներ, մահճակալներ նվիրեցերի բունի բժշկական կենտրոնին եւ պայմանով, որպեսզի մեկ օգտագործվի Ղարաբաղի ուրեմն զինվորների համար էպիլեպտիկ, որոնք չեն դիմանում պատերազմին, իսկ մյուսը ընդհանրական նպատակներով. Ցավոք սրտի այդ ժամանակ ուրեմն առողջապահության մինիստրներ Բաբլոյանը, պարոն Բաբլոյանը, մենք երկու բժիշկներ տարանք ուրեմն Լոս Անջելոս, վերապատրաստեցինք, հետո Մութաֆյանն իրեն կնոջ հետ եկավ, սարքավորումներ տեղադրեց եւ այդ ամբողջը գործարկվեց։ Շուրջ 2 տարի հոյակապ աշխատեցին, իսկ դրանից հետո մենք պարզապես տեղեկություն չունենք, թե սարքա, ասենք, մահճակալներն ուր են, կամ ինչ եղան, կամ ուր են բժիշկները։ Մենակ գիտենք, որ այն բժիշկները, որոնք վերապատրաստվեցին, Հայաստանից փախան եւ հիմա ուրիշ տեղ են աշխատում։ Այսա ես համարում եմ ամենատարօրինակ բանը, այն ամենի, ինչ որ կատարվում է։ Այսինքն մենք, որ ցավում ենք Հայաստանի համար, ամեն ինչ անում ենք, վերապատրաստում ենք, իսկ վերապատրաստվողները փոխանակ հետ վերադառնան, աշխատեն, հայրենիք ծաղկացնեն, փախչում են արտասահման լավ ապրելու համար։ Ես պարզ է, ես հասկանում եմ ձեզ իհարկե, բայց դուք մի մոռացեք, որ նախկին ռեժիմը շահագրգռված չէր, որ դրանք վերադառնային։ Այո։ Եվ դա ամենացավալի հարցն էր։ Այո, այո։ Հիմա նոր իշխանություններից ունեք սպասելիքներ անկեղծ։ Շատ։ Շատ սպասելիքներ ունեմ։ Այն ինչ որ ասել են իշխանությունները, պետք է գործի վերածեն։ Օրինակ, պետք է լավացնել, ստեղծել աշխատանքտեղեր։ Ես անձամբ կուզենայի այնպիսի լաբորատորիաներ ստեղծել, որտեղ ինժիներները բարձր աշխատավարձով աշխատեին, ապրեին եւ կարողանային ոչ միայն իրենց ընտանիքը պահել, այլև մրցակցեին թեկուս արտասահմանյան ինժիներների հետ։ Մենք ունենք հիանալի հնարավորություններ դա անելու։ Ես այսօր եղել եմ համալսարանում եւ տեսական ֆիզիկայի ամբիոնում էի, խոսում էի ակադեմիկոս Չուբարյան Էդիկի հետ եւ այնտեղ մնացած բոլոր մասնագետների հետ, որոնք հոյակապ տիրապետում են տեսական ֆիզիկայի բնագավառում եղած բոլոր հնարավորություններին, եւ կարծում եմ, որ մեր խոսակցությունները բերին են եզրակացության, որ մենք պարտավոր ենք ինչ որ նոր միջոցառումներով, ինչ որ նոր ձևերով ավելի բարձրացնելու մեր գիտելիքների գիտական աստիճանը եւ համալսարանի պատիվն ու հարգանք ավելի բարձրացնելու։ Սա շատ կարեւոր բան է, բայց ցավոք սրտի որոշ տեղերում մենք կաղում ենք, հատկապես ակադեմիական համակարգում մենք տեսնում ենք լուրջ թերություններ, եւ դրա հիմնական միղավորը, ես կարծում եմ, ակադեմիայի պրեզիդենտ Մարտիրոսյան Ռադիկն է, եւ կարծում եմ, որ մոտ ապագայում ակադեմիայում եւ ակադեմիկոսները եւ գիտության բնագավառի բլոկ մարդիկ լուրջ հետեւություններ կանեն, թե ինչ անեն, որպեսզի ակադեմիան ավելի ընդունելի լինի ներկա պայմանների համար եւ համապատասխանի միջազգային ստանդարտներին։ Հակառակ դեպքում մենք ձախողված ենք, ինչպես Փաշինյանն ասում։ Մենք ձախողվելու ենք, եթե չանենք։ Մենք չենք ուզում ձախողել։ Մենք աշխատելու ենք, որպեսզի մենք բարելավենք եւ հասնենք նրան, ինչ որ անհրաժեշտ է մեզ համար։ Դե, չմոռանանք, որ Փաշինյանն էլ այսօր այդքան հզոր թիկունք ունի, նա փաստացի ամենից զրոյից է սկսել եւ մենք պետք է ինչու կարողանանք օգտակար լինենք մեր ազգնդիր վարչապետին, բայց տեսնում եք, որ չկամեցողների բանակը անտանելի հզոր է, իսկ նախին ռեժիմի պարագլուխները այդպես չեն ուզում հաշտվել իրենց պարտության հետ։ Եթե ես չեմ սխալվում եւ ճիշտ են ասում ինձ, ինչքան ես հասկացա Հայաստանում գտնվելուց, որ մեդիայի 90%-ը պատկանում է հենց նրանց։ Այո, այո, նախկին իշխանավորներին։ Եվ ընդամենը 10%-ն է, որ պատկանում է այն մարդկանց, որոնք երազանք ունեն եւ ուզում են Փաշինյանի հետ առաջ գնալ։ Եվ դրանցից մեկն էլ դուք եք, պարոն Խոշյան, ճիշտ ասած 10%-ի մեջ ենք։ Այո, եւ ճիշտ ասած, ես երազում էի այսպես ինտերվյու տալու Մնացականյան Նվերին կամ Հայկ Բաբաջանյանին, բայց երբ որ ձեզ տեսա, անմիջապես կարծիքս փոխեցի։
մենք կարծես թե համախոհներ ենք եւ շատ լավ գիտակցում ենք ինչի են գնում եւ ինչի համար։ Ես ասեմ նույն նվերին էլ կարող եք տալ Բաբաջանյանին, որովհետեւ մենք կարծում ենք վերջը ընդհանուր գործ ենք կատարում, բայց սա չի կարևորը։ Կարևորը մենք պիտի մենակ չթողնենք մեր վարչապետին։ Ոչ միայն, մենք պետք է սատարենք նրան, մենք պետք է թիկունք լինենք եւ յուրաքանչյուր ոք, ինչպես Փաշինյանն ասում, պետք է մտածի, որ ես երկիրն իրեն երկիրն է։ Այո։ Եվ ինքն է ես երկրի տերը, եթե դու մտածես, որ դու ես տերը, դու էլ տիրություն կանես, այդ երկիրը առաջ կտանես, եթե դու երկիրը առաջ տանես, կներեք իհարկե, որ ճիշտ եմ ասում, առանց, այսպես ասած, կուլտուրական ռևոլյուցիան էլ կարելի է երկիրը առաջ տանել, դիտակից եւ հարթ ճանապարհը հարթելով ապագայի համար։ Պարոն Մկրտչյան, եկեք այսպես պայմանավորենք։ Ամեն անգամ, երբ գաք Հայաստան, Միացյալ Նահանգներից, եկեք հանդիպենք, խոսանք, դուք էլ կողքից այսպես տեսնում եք փոփոխությունները։ Բաց եթերում, բաց խոսենք, պարզ, մաքուր, ինչ կա, ինչ չկա, որտեղ մենք գործին պիտի օգնենք։ Մեզ համար կարևոր չի, թե ով որ չափով է փորձում Հայաստանին օգտակար լինել, կարևորը, որ դեմ չլինեն, որտեղ հասկանում եք, նախկին ռեժիմի կարկառուն ներկայացուցիչները, նրանք ամեն ինչ պիտի անեն, որ քանդեն, քարուքան դանեն, որտեղ նրանք ժամանակին այդ սկզբունքով են աշխատել։ Նրանք եկան այդ եկվորները, որ քանդեն այս երկիրը, բայց մենք հայ ենք եւ կարողացանք կանգնացման։ Գիտեք ինչ, պարոն Օշյան, ակամայից այսպես մտածում եմ, Հովսեփ Օրբելի, Վիկտոր Համազասպիչ Համբարձումյանի աթոռին ցավոք սրտի նստեց գիտության կազմակերպիչ, դու գիտեք ով, այն ժամանակա մինիստրների սովետի խորհրդի նախագահ, բայց գիտության կազմակերպիչ, արտադրության կազմակերպիչ Ֆադեյ Տաճատիչ Սարգսյանը։ Ես աշխատել եմ Ֆադեյ Տաճատիչ Սարգսյանի հետ եւ Վիկտոր Համազասպիչ Համբարձումյանի հետ, եւ ես տեսել եմ, թե գիտությունն ու տեխնոլոգիան, ինժիները կամ ճարտարագիտությունը եւ կազմակերպվածությունը ինչ աստիճանի կարող են հասցնել պետությունը, մեր Հայաստանը։ Բայց հիմա ցավոք սրտի ակադեմիայի, այսպես ասած, կաճառին այդ աթոռին նստած է մի մարդ, որը շատ կներեք արժանի չի ոչ Հովսեփ Օրբելուն, ոչ Վիկտոր Համազասպիչին եւ ոչ էլ Ֆադեյ Տաճատիչին։ Բարի եղեք ակադեմիականներ, լսեք իմ խոսքը, ես պարզ եմ ասում ձեզ, դուք բոլորդ հասկանում եք ինձ։ Նրա տեղը չի այդ աթոռը, նա ուղղակի միջամտում է բյուրական աստղադիտանի աշխատանքներին, իրեն խամաճիկներին է ուղարկում, այնտեղ թույլ չի տալիս, որպեսզի աստղադիտարանը զարգանա։ Համբարձումյանի մրցանակը աստված գիտի իր ճանապարներով որտեղ է բաժանում եւ ինչպիսի փողերի լվացումներ է կատարում։ Ես չեմ հասկանում, ինչի առաջի մրցանակը պետք է ստանա իսրայելյան ազգանունով մի ինչ-որ աշխատող գիտնական, որը կանարյան կղզիներում է աշխատում, իսկ աստղադիտարանը ողբալի վիճակում է գտնվում եւ պետք է 2-6 մետրանոցս պատրաստել, մետրանոցը պատրաստել։ Բարի եղեք մրցանակը տրամադրել աստղադիտարանին եւ աստղադիտարանը դարձնել այն, ինչ որ կար, թող այնտեղ աշխատեն նորից Համբարձումյաններ, թող այնտեղ աշխատեն այնպիսի անձնավորություններ, ինչպես էր Գալակտիկաների հռչակավոր մասնագետ Մարկարյանը, թող այնտեղ աշխատեն ինձ նման ճարտարագետներ եւ մենք արտասահմանից կօգնենք այդ աստղադիտարանին։ Ես պարզապես ասում եմ, պարոն Ռադիկ Մարտիրոսյան, ձեր քերդ հերու աստղադիտարանից, աստղադիտարանը կտրորին իրեն բախտը եւ դու չխառնվես աստղադիտարանի բախտին։ Երկու անգամ քեզ մերջել են, քո Արեք Միքայելյանը չպետք է տնորինի այնտեղ։ Այնտեղ տնորինելու է նա, ով որ կանցնի բոլոր գիտնականների կարծիքով եւ արժանիքներով։ Սա իմ վերջին խոսքն է, պարոն Ղուշյան, ես հատուկ եկել եմ այստեղ այս բանը ասելու։ Իմ առաքելությունը դա է, ես ուզում եմ իմ աստղադիտարանը տեսնել այնպես, ինչպես ես թողել եմ այն 1983 թվականին։ Ես կհասնեմ իմ նպատակին, եթե ինձ օգնեն սատարեն այն աշխատակիցները, որոնց հետ շուրջ արդեն մեկ շաբաթ է զրուցում եմ, եւ ես տեսնում եմ նրանց մեջ եւ ժպիտ, եւ առույգություն, եւ նրանք հասկանում են, որ իսկապես եկել է, ասես ասած, փոփոխությունների շրջանը, այլևս չկան Քոչարյաններ,
Սերժիկ Սարգսյաններ, Սաշիկ Սարգսյաններ, որոնք Թալանի ավազակության ճանապարով երկինը մղում էին Աստված գիտի ուր, հիմա եկել է ժամանակը աշխատելու և մենք միասին կարող ենք ստեղծել այն, ինչ որ ցանկանում ենք։ Մենք ստեղծենք մեր ճարտարագիտությունը, մենք կբարձրացնենք Վիկտոր Համազասվիչի աստղադիտարան այն մակարդակին, որը կար 1983 թվականին։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, դե դուք հասկացաք, որ այսօր մենք իսկապես շատ հաճելի և համակրելի հյուր ունեինք, Սակո Մկրտչյանը, ճարտարագետ, մարդ, ով ցավում է հայկական գիտության համար, մասնավորապես մեր աստղադիտարանի համար։ Շնորհակալություն, ձեզ կսպասենք հաջորդ այսի ժամանակ։ Ես եմ շնորհակալ, պարոն Ղուշյան, և ցանկանում եմ ձեզ հաջողություն ձեր բաց այս հեռուստատեսությունում, այնքան բաց լինեք, ինչքան որ բաց սիրտ եք դուք, և ինչքան բաց եք դուք մարդկանց առաջ, և ես ձեզ լրիվ հասկանում եմ, որ նայում եմ այն հաղորդումները, որոնք միջև հիմա դուք տալիս եք, ուղղակի արտակարգ հաղորդումներ են, հատկապես վերջին հաղորդումը, որ նվիրված էր հեռուստատեսության 20-ամյակին և Նարա Շլեփյանի մասին էի խոսում, ես շատ եմ սիրում նրան և հարգում եմ նրան, և ուղղակի հիացած եմ ձեր այդ հաղորդումներով, առավել ևս, որ իմ մարտիության նվերը, որ դուք ուզում եք ինձ անեք, ես Զիչեչի Չեքիջյանին, որպեսզի նա ինքը, այո, մայստրոն շնորհավորի։ Իդեպ չէլի բարեկամներ, մեր հյուրը ծնվել է մարտի 8-ին, հասկանում եք, չէ ինչ նվեր է իր ընտանիքին, հատկապես գեղեցիկ սեռի ներկայացուցիչները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն և նոր հանդիպումներ։ Այո, այսօր այսքանը, ցտեսություն։